առաջիններից էիք, որ ողջունեցիք քայլերթը։ Ինչ եք ակնկալում, ի վերջո ինչ կստացվի այս շարժման ավարտը, ինչպեսին կլինի։ Գիտեք, մենք անում ենք այն, ինչ պիտի անենք, մենք անում ենք այն, ինչ այլևս հնարավոր չի չանել, հետ քայլի տեղ չունենք, այլևս սպասելու հնարավորություն չունենք, ինչ անենք, նստենք նայենք, թե մի հոգին, հա մի խելագարը ոնց է մեր երկիրը կործանում, Ադրբեջանի ներկայացուցիչը ոնց է մեր երկիրը քայքայում, թիզ առ թիզ, գյուղ առ գյուղ, քաղաք առ քաղաք, հանրապետություն առ հանրապետություն Արցախով սկսած հանձնում։ Այսինքն այլ տարբերակ ունենք մենք, եթե այլ տարբերակներ կան, ասեք մենք էլ այլ ուղղությամբ։ Նայեք, այս գործընթացին զուգահեռ եւ իշխանական քարոշչամեքենան եւ ադրբեջանական լրատվամիջոցները սկսեցին հայ առաքելական եկեղեցուն դարձյալ թիրախավորել, նշեցին, որ այս շարժումով փաստացի եկեղեցին պատերազմի համար է դռներ բացում։ Եկեղեցուն, հայ առաքելական եկեղեցուն 1700 տարուց ավելի թիրախավորել են, տարբեր թշնամիներ, տարբեր ուժեր, եկեղեցուն պաշտպանությունը այս պահին կարծում եմ, չգիտեմ, այնքան անիմաստ անհեթեթ է, ինչ որ եկեղեցուն թիրախավորելու հետ կապված ինչ որ բաներ մեկնաբանել է, նախովքեր են այդ թիրախավորողները։ Ես ուրախ եմ նրա համար, որ եկեղեցին ստանձնել է այդ պատասխանատվությունը, որովհետև եկեղեցին առաջի անգամը չի մեր պատմության մեջ, որ դառնում է պետության բացակայության պայմաններում, իսկ մենք հիմա պետության բացակայության պայմաններում ենք ապրում։ Եթե մարդկանց ասում է, որ մենք պետություն ունենք, եթե պետության գլխին նստած մարդը առաջի հերթին սպասարկում է երկու թշնամի պետության շահերը, եւ դրանից հետո այս հանրապետությունում ապրող մարդ կա, որ ինքը մտածում է, որ ինքը պետություն ունի, որը պաշտպանում է իր շահերը, ապա չգիտեմ, այդ մարդուն երևի այլևս ոչնչով օգնել հնարավոր չի։ Մենք պետության բացակայության պայմաններում հայ առաքելական եկեղեցին հերթական անգամ պատմության մեջ ստանձնել է իր հողը, իր հայրենիքը պաշտպանելու առաքելությունը։ Բոլոր նորմալ մարդիկ, բոլոր կարգին մարդիկ, բոլոր մարդիկ, ովքեր որ կենսաբանական իրենց կառուցվածքով ստամոքսից բացի աշխատող այլ օրգան համակարգեր ունեն, հասկանում են այդ վտանգը եւ այսօր հայ առաքելական եկեղեցու կողքին են։ Եվ Տիկին Գևորքյան, եւ դուք, եւ զոհված ինձարայողների մեր մյուս հարազատները, որոնք աջակցում են այս շարժմանը, կարծեք սրանով ուզում են ասել, որ իրենց զավակները չեն զոհվել հանուն ոչնչի, ինչպես նշում էին իշխանամետ տարբեր շրջանակներ, Աննա Հակոբյանն էլ կարծեմ դրա գուրուն էր, ըստ ձեզ արդյոք այս շարժումը կհաջողի եւ դուք կստանաք ձեզ ուզող հարցերի պատասխանները, կունենաք արդեն այդ ձեռքբերումը, որ իսկապես ձեր որդին հանուն ոչնչի չի զոհվել։ Նախ Աննա Հակոբյանը շատ փոքր մարդ է, որ ինքը որոշի իմ որդին հանունին չի է զոհվել։ Իմ որդին զոհվել է հանուն իր պետության, հանուն իր հայրենիքի, որը ի տարբերություն Աննա Հակոբյանի ինքը ուներ, որովհետև իր մայրն էլ ուներ, իր հարազատներն էլ ունեն, եւ այդ գիտակցությամբ ինքը մեծացել էր։ Ես այստեղ կլինեի, նույնիսկ եթե իմ որդին զոհված չլիներ։ Ես այստեղ կլինեի որպես հայ մարդ։ Իսկ առավել եւս պարտավոր եմ այստեղ լինելու, որովհետեւ այն հողը, որի համար ես իմ երեխուն չեմ խնայել, իմ համար չափից ավելի թանկ է, որպեսզի թույլ տամ մի բորենիների մի խումբ գա ու նվիրի թուրքերին։ Ցանկացած դեպքում այստեղ ենք լինելու, իսկ հիմա առավել քան պարտավոր եմ։